An den Horst, ihr wollt vor, ihr folgt vor Isser vor Amen. An Zalkiraki, mit Neschaner, der Lecke Rezin, wo Jesus nur im Nazel, wo Jesus sitzt an Untertonek. Amen Takavolution, Amen Petition, Amen Hymnark, Amen Entanik, Amen Anhat, ist Zanundi Aritov, am Nordalva Aritov, միշտ վերլուծում այրակյանքը, ես ինչ սխալ արեցի։ Ցավով պիտի նշենք, որ մենք որպես ժողովուրդ մեր սխալները չեք կարողանում տեսնել։ Չնայած Սուրբ Հոգին բարձրաձայն աղաղակելով մեզ ցույց է տալի մեր սխալները։ Բայց մենք չգիտես ինչի համար չենք ուզում տեսնել։ Սա շատ վտանգավոր, վիրավորող բան է։ Մի դեպք ուզում եմ պատմեմ, որից սկսենք այսօրվա նյութը։ Ես մի ընկերուհի ունեի, եսի գնում գալիս էր մեր տուն։ Մի օր մի հատ բան պատմեց։ Ա, ոչինչ։ Ասեց, որ եղբորս տղան իր ընտանիքով քյավառից էին։ Կինը երկու երեխան մեջը, այդ երկրորդական ճանապարհը, իրանց գյուղի ճանապարհով դուրս են գալի տռասը, որտեղ արագընթաց մեքենաները գնում են։ Մեզ տղեն ինչքան մոտենում է այդ տռասային, այնքան արագություն ու ուժեղացնում է։ Եվ բեռնատարը խփել էր, լխկվել էին։ Այդ ճանապարհն էլ, որ տեսնեք, ասֆալտ էլ չէ։ Ինքը, կինը, երկու երեխեն մահացել էին։ Մենք բոլորս ասենք, վայ, մայ, ասես, վայը հետո է եղել։ Ասի, ոնց կարա հետո։ Մի քանի ամիս հետո դրա ախպերը նույն ձևի, կինը, երկու թե երեք երեխա մեջը նույն ձևի նույն տեղը այդ արագընթաց տռասան մտնում են, նույն ձևի մահանում։ Ասում ես, գյուղացիները շշմել էին, էլի։ Հայմարդ ասել էին, նոր աղբերդ նույն բանը արել է, մահացել է, բա դու հեչ դաս չքաղեցիր։ Ասենք թե խմած ես, ասենք թե չեմ անում ինչ ես արել, բա հեչ դու չկարողացար մտածել։ Այս մտածելու ընդունակությունը Աստված թող մեզ վերլուծելու, մտածելու ընդունակությունը թող մեզ մեր մեջ վերականգնի, որպեսզի մենք չլինի, թե հիմար ու տգետ բաներ անենք։ Բոլորդ հիշում եք ես օձի պատմությունը։ Եվ որ մեղքը գործեց, մեր նախահայրը Ադամ ու Եվան, եվ որ մեղքը գործեցին, Աստված եկավ և պատիժներ դրեց։ Այսօր այդ պատիժներից մեկի մասին պիտի խոսենք։ Եվ Տեր Աստվածը ասաց օձին. Քանի որ այս բանն արեցիր, դու անիծյալ պիտի լինես բոլոր անասուններից, դաշտի բոլոր կենդանիներից, փորիդ վրա պիտի գնաս, հող ուտես կյանքիդ բոլոր օրերում։ Եվ ես թշնամություն եմ դնելու քո ու կնոջ միջև, քո սերնդի ու նրա սերնդի միջև, նա քո գլուխն է ջախջախելու, իսկ դու նրա գարշապարն ես խայթելու կամ ճանզմելու։ Ուրեմն ես Աստված, որպես մեղքի անեծք, ես բանը դրեց։ Բայց ես էստեղ մի հատ դրական բան կար, այսինքն մի քանի։ Առաջինը, որ կինը սերունդ պիտի ունենա, տենց բան չի լինում։ Մենք գիտենք, որ Աստվածաշնչում գրված է, որ Աբրահամը ծնեց Իսահակին,
ծննդաբերողը ուրիշն էր, բայց ծնողը Աբրահամն էր։ Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը ծնեց Հակոբին։ Այսինքն տղամարդիկ էին ծնում, բայց այստեղ նոր մի երևույթ էր, որ կինը պիտի ծննդաբերեր։ Եվ ես Սատանայի եւ կնոջ միջև, Սատանայի սերնդի ու կնոջ սերնդի միջև թշնամություն պիտի դրվեր։ Շատ ծավալու նյութ է, բայց ես կաշխատեմ շատ կարճ ամփոփ ձեզ ներկայացնեմ այս բաները։ Չգիտեմ, ինչքանով կհաջողվի, Տերը թող առաջնորդի։ Սա շատ լուրջ հարց է, որ ո՞նց, ինչպես։ Ուրեմն թիմա 2018-ը թիվն է, սա ի՞նչ է նշանակում։ Ուրիշ ձևի ասած, 2018 տարի առաջ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում մի տարօրինակ դեպք կատարվեց, Քրիստոսը ծնվեց։ Չհետաքրքիր է, այն օրնեց մարմնիցը սարսուռ անցավ, պատկերացրեք Աստված մարմնով հայտնվելը, այս Պետրոսի ոտքերը լվանում է, դուք պատկերացրեք այս Պետրոսի վիճակը, Աստված եկել է, ոտները լվան։ Պետրոսն ասում է, ախր ես գիտեմ դու ով ես, ո՞նց թողեմ, որ դու իմ ոտներս լվաս։ Հիսուսն ասում է, եթե քո ոտքերը չլվան, ինձանից մաս ու բաժին չունես։ Եվ ստիպված այդ ողորմություն ասեմ, օրհնություն ասեմ, այդ օրհնությունը արեց։ Տարօրինակ բան է։ Հիմա պատկերացրեք այս աստվածամոր վիճակը, ինքը ուր գնում, Աստված իր հետ է, տիեզերքի արարիչը հայտնվել է իր փորի մեջ, որով այնում, և ինքը այդ Աստվածը կրողն է, շատ լուրջ բան է։ Բայց ավելի լուրջը հետո եղավ, երբ որ Աստված եկավ մեր մեջ, ու մենք ուր գնում ենք, Աստծուն ենք կրում, և մենք ենքան էլ լուրջ չենք վերաբերվում այդ ամենին։ Բայց հարցը մի քիչ ուրիշ էր։ Հինց Հիսուսը ծնվեց, սկսեցին հետապնդումները, ավանդություն, ասում է, որ Հովսեփը առավ Մարիամին, գնաց Եգիպտոս, չէ՞, ուրեմն 72 տեղ Հերոդեսի մարդիկ եկել են, որ Հիսուսին սպանեն։ Ես 2 տեղն եղա, մեկը Եգիպտոսի հարավում էր, մեկը Կահիրեում։ Եկել են, որ հաստատ սպանեն։ Երբ որ երեխաների ջարդը եղավ, Հերոդեսը տեսավ, որ այդ մանուկը ընդեղ չի, իր այդ գործակալներին խրկեց, որպեսի գտնեն ու սպանեն մանկանը։ Այսինքն Աստված թշնամություն էր դրել օձի սերնդի և կնոջ սերնդի միջև։ Աշխարհում մինչև հիմա մի հատ կնոջ սերունդ եղել, դա Հիսուսն է։ Հիմա ես երբեմն մտածում եմ, որ այս Եգիպտոսում մի հատ եկեղեցի մտա, ասես երեխուն գրկած ճիշտ մեր նկարների էս նկարի նման, Հիսուսին գրկած մեկին տեսա, ես իմացա Աստվածամայրն է, չէի ուզում նայեմ, եկի նայեմ, տենամ Հովսեփն է, Հովսեփն էլ մեծ մարդ էր, նա կարողացավ հասկանալ, որ այդ կինը հատուկ կինը, տիեզերքի կենտրոնը տեղափոխվել էր Բեթլեհեմ քաղաքը, տիեզերքի կենտրոնը, որտեղ Աստված այնտեղ էր մարմնով հայտնված, և այնտեղ որով սկույսի, որով այնի մեջ։ Եվ էչ մտացել եք, որ այդ կույսը Մարիամը կաթատվել։ Պատկերացնում եք, ես ամբողջ աշխարհը տիեզերքը ստեղծողին կաթ են տալի ուտի, որ մեծանա, չռնով մնա։ Եվ այս բաները Սատանայի վախեցրեց, ու նա հարցակվեց։ Տեսեք ինչ է անում, կարճ ժամանակում մոբիլիզացրին զորքը, եկան Բեթլեհեմ, նրա շուրջը, բոլոր երեխեքին մինչև 2 տարեկան կասկածում էին սպանեցին,
հողտ, լաց եւ այլն։ Այսինքն, այս պատերազմը շատ ավելի մեծ էր, քան մեզ թվում է։ Հիմա դուք պատկերացրեք, Հիսուսը գնում է մկրտվելու։ Մկրտվելու ժամանակ տարօրինակ, երբ որ 30 տարեկան էր, երկինքը բացվում է, եւ սաղ տեսնում են, որ երկինքը բացվեց, եւ աղավնին, աղավնի նման Սուրբ Հոգին իջավ, կայանեց, նստեց ու մնաց Հիսուսի վրա, եւ հորից ձեն լսվեց, «Սա է իմ սիրելի որդին»։ Այստեղ շատ կատաղություն առաջ եկավ Սատանայի դեմ։ Սատանան ասեց, ոչ թե, ու սրան տարավ անապատ փորձության, հիշում եք։ Փորձության ժամանակ երեք մեծ փորձություններ էր, որ մենք անգիր գիտենք, փորձվեց Հիսուսի երկրպագող հոգին, փորձվեց նրա ավետարանին չհակադրվելու կամքը, եւ Սատանան զգաց, որ ինչ-որ բան այնպես չի, բայց մի բան կար, որ իրան խապեց Սատանային։ Աշխարհ եկող բոլոր մարդկանց, լավ թե վատ, մեծ թե փոքր, թագավոր թե ծառանա, ստիպել էր, որպեսի մեղք գործեն։ Ասա, «Էս ի՞նչ է, շուտ ուշ ես սրան էլ կստիպեմ, որ մեղք գործեն»։ Եվ ես պատերազմը քանի գնում սասկանում էր։ Բայց ես հետաքրքիր ձեզ մի բան ասեմ, ասում եմ, Սատանային թույլ եմ տալու, որ կնոջ զավակի, այսինքն Հիսուս Քրիստոսի գարշապարը խայթի, թույլ տեղից նրան նեղացնի։ Հիմա դու պատկերացրա Քրիստոսի վիճակը, Աստված հրեա ազգը դասավորեց, կերտեց, հրեաներից եկավ Հիսուսը, հրեաները նրան չընդունեցին։ Հյուրայինները գրված է Հովաննու առաջի գլխում, ասում է, հյուրայինները նրան չընդունեցին, բայց ովքեր որ ընդունեցին, նրանց իշխանություն տվեց Աստծո զավակներ լինելու։ Ինչ հետաքրքիր է։ Եվ ժամանակ առ ժամանակ խորը վիրավորում էին Հիսուսի սիրտը, օրինակ հրեա իշխանավորները շատ խորը վիրավորեցին Հիսուսին։ Հիսուսն է պատմում, հիշում եք այդ այգու առակը, որ պատմեց, ասում է, Աստված իր այգու պտուղը վերցնելու համար ուղարկում էր մարդիկ, մարգարեներին ուղարկեց, քարոզիչներ ուղարկեց, զանազան մարդիկ ուղարկեց, այս այգու տերերը բռնում ծեծում էին սրանց, ոմանց էլ սպանում, եւ ասում է, «Վերջում ասեց, իմ որդուս ուղարկեմ»։ Միգուցե ամաչեն այս իրանց բռնած դիրքից։ Այստեղ շատ կարևոր մի կետ կա։ Երբ որ տեսնում են որդուն իշխանավորները, ասում են, «Սա որդին է, եկեք սրան սպանենք, որ այգին մեզ մնա»։ Այսինքն հրեաները իմացան, որ դա Աստծո զավակն է, որդին է, եւ իմանալով սպանեցին, որպեսի այգին կրոնական հավաքը մնար իրենց որպես սեփականություն։ Հետագայում ավելի վատ բաներ եղան։ Իս մարդիկ շատ խոցեցին Հիսուսի սիրտը։ Օրինակ զորքով եկան Հիսուսին բռնել։ Հիսուսն ասում է, «Այ մարդ, ես միշտ ձեր կողքն եի, բռնեիք, եկեք ես ամայի տեղ ես, Գեցսեմանի պարտես, ում եք ինձ բռնում, մահակներով եք եկել իմ վրա, ամեն օր ես ձեզ հետ էի»։ Սիրտը շատ վիրավորեցին, աշակերտներն են վիրավորեցին Հիսուսի սիրտը։ Դուք գիտեք Հուդան ինչ արեց, մատնեց, ասեց, «Փող տվեք, իր տեղը ձեզ ցույց տամ»։ Եվ սրանք Հիսուսի սիրտը վիրավորող բաներ էին, եւ Հիսուսը շատ վատ էր ասում, որ իր սիրտն են վիրավորում։ Ավելի վատ բան արեցին բոլոր աշակերտները, նրանք Հիսուսին թողին ու փախան։ Հիշում եք Մարկոս ավետարանի չի իր մասին չի ամաչում, գրում է, ասում է, «Թող աշխարհն իմանա, ես ինչ վախկոտ մարդ եմ»։
ուրեմն շորա քծած եղե վրեն, այդ շորն էլա քծե մեր փախնա, փախնեն ումից փախնեն Աստծոց։ Հետա քրքիր վիրավորանք էր Հիսուսի համար։ Հիսուսին վիրավորեցին նաև կրոնական ժողովը, այսօր մեր ազգային ժողովի նման մի կազմակերպություն էր, 72 դեպուտատ էին, եւ սրանք վեր կացան ասին, ավելի լավ այս մարդը մեռնի, սենց բան չի նոր, ծանր, սոսկալի բան էր։ Գիտեք, մենք մեղքեր ենք գործում իրար հանդեպ, նույնիսկ սրանք Աստված ասում է, որ ծանր են, ներեք իրար, ասում Աստված, ինչպես ես ձեզ ներեցի, բայց երբ որ մարդը վերակենում Աստծո որդու դեմ մեղքա գործում, ինչպես պիտի ներվի, ով պիտի ներվի, ինչ բան պիտի լինի այդ ներումը, մենք չգիտենք, սա շատ դժվար, բարդ, անքննելի մի խորհուրդ է։ Ուրեմն, տեսեք հռոմեական օրենքը, մինչև գանք Պիլատոսին։ Ուրեմն, այս հռոմեական օրենքը պահանջում էր, որ զինվորները եթե քնեն, պիտի բոլորին սպանեն։ Հերթապահ եղող զինվորը, չէ՞։ Իսկ քահանայապետը խելքա սովորացնում է զինվորներին, ասում է, մենք ասեք, որ մենք քնած էինք, եկան նրա շակերտները, դիակը գողացան, այդ դիակը գողացան, ուր դրեցին, այսինքն հետաքննությունը, ասում է, մենք հետոն չենք թողի շարունակվի, այսինքն զինվորները բերանով խոստովանեցին, որ իրենք մահվան արժանի հանցանք են գործել, դրա համար էլ ոչ մեկին բան չեն պատմի, այսինքն ամբողջ այս ազգը մեղք գործեց։ Հլը նայեք հիմա Պիլատոսի մեղքը, Պիլատոսը այդ ժամանակ հռոմեական իշխանության կայսրության ներկայացուցիչն էր, 3 անգամ հայտարարում է Հիսուսի արդար լինելը, 3 անգամ բարձրացային հայտարարում է, հետո ինչ-որ կռիվների բանից ելնելով ասում է, լավ, տարեք խաչը հանեք, հռոմեական կայսրության մեջ այս 3 անգամ հայտարարելը դատավոր էր, չէ՞, այս դատավորի 3 անգամ հայտարարությունը ոնց որ երկնքում կապված լիներ, իսկ հիմա ինչ առնում, այս մարդը ասում է, տարեք սպանեք, ինչ ուզում եք արեք, խաչը հանեք նրան։ Հլը նայեք հրեա իշխանավորների վերջին մեծ դավադրությունը, մենք օրենք ունենք, մենք մարդ չենք կարա սպանենք, ուրեմն դու ասա թող նա մեռնի, ու Պիլատոսը հրամանա տալի։ Հլը Պիլատոսի վիճակը նայ, կինը գալի ասում է, այս մարդը արդարա գործ չունես, գիշերը երազ եմ տեսե, գլխովը շատ բաներ են անցե, դու ես արդարի հետ գործ չունես։ Սրանք վիրավորանքներ էին Հիսուսի սրտին, այս դառը վիրավորանքները մարդկությունը պատճառեց, բայց դրանից հետո սկսեցին ավելի վատ վերաբերմունք ցուցաբերել Հիսուսի մարմնին, սկսեցին մարմինը ճաշել, բռնեցին, ծեծեցին, այս հռոմեական մտրակները 3 մասի էին բաժանվում և այսպես կոր բաներ ունեին, որ խփում էին, մսերը տակից հանում էր և պատանքի վրա այդ բոլոր բաները կան, ինչ, ոնց ասեմ, աշխարի ամենազարմանալի բանը կատարվեց, ստեղծված մարդը իրեն ստեղծողին մտրակում է, ծեծում և սպանում։ Շատ հետաքրքիր էր մինչև խաչը, որ տեսնում ենք Հիսուսին խաչը բարձրացին, գամերը, այսօրվան նուրբ մեխերը չկային, հսկա մեխեր էին, կոշտ ու կոպիտ դարբնի սարքած, մեխեցին նրա ձեռքերը ու ոտքերը։ Եվ այդ ժամանակ, երբ որ մեռնում է ինքը, իր կողքը խաչի վրա ուրիշ մի եռող մեկը շուռ է գալիս նրան, աղոտ քանդում, ասում է, Տեր, հիշի ինձ, երբ գաս քո թագավորությանը։ Հիսուսն ինչ ասում, մեռնում է, հեսա մի քանի րոպե հետո մեռնելու է, արյունակամ է, Հիսուսն ասում է,
այսօր ինձ հետ դրախտում կրնես, այսօր հիմա, ինչ մարդ ու հավատքը ես ինչ մեծ բանա, ավազակ մարդ, ոչ գրել գիտի, ոչ կարդալ, այս մարդը, այս ղեկավարները չեն հավատում, այս մարդը հավատում է, որ Հիսուսը Աստվածը մարմնով հայտնված։ Դե շատ հետաքրքիր մի պատմություն կա մի հարյուրապետի մասին, որ նիզակը մտցրեց Հիսուսի կողը, արյուն ու ջուր դուրս եկավ։ Ես շատ քարոզներ եմ լսել այդ դեպքի մասին, ասում է ու ինքը հավատաց, ինչին հավատաց, ասում են երկրաշարժվել, երկրաշարժվել չէր եղել, ուղղակի արևն էր ամոթից ծածկվել, ինչ տեսավ մենք չգիտենք, բանը եկեղեցու ավանդությունն ասում է, որ այդ տակից, որ սենց մտցրել է, այդ ջուրը, արունը դուս է եկել, կպել աչքին ու աչքը բժշկվել է, հնարավոր է, չգիտենք, բայց էության մեջ սա հրաշքների շարունակությունն էր։ Երբ որ Հիսուսը մահացավ, իր մոտ գաղտնի եկած մարդիկ դարձել էին նրա աշակերտները, եկան նրա մարմինը վերցրեցին ու տարան թաղելու, Սատանան մեծ հրճվանք էր ապրում, ինչ էր անում, ասում էր, այս մարդն է, որ իմ գործերը քանդում էր, այս մարդն է, որ դիվահարներից դևեր էր հանում, այս մարդն է, որ իմ հիվանդացրածներին հասարներից բժշկեց, ազատեց չարի կապանքներից, հիմա այս մարդը մեռնում է, բայց հենց Հիսուսը ուզում էր մեռներ, Սատանան քնից արթնացավ, աման ասեց, ես չեմ կարողացել սրան ստիպել մեղք գործել, վախը եկավ մեջը, ուրեմ մի կողմից Աստված թույլ է տալի Սատանային ինչ ուզի անի Հիսուսի հետ, մյուս կողմից Սատանան արթնանում է, հիշում եք, մարդիկ է բերում, ասում են, Հիսուս, որ դու խաչից իջնես, մենք կսկսենք քեզ հավատալ, ինչ հետաքրքիր է, Աստծո որդին լուր մնաց, նա ձայն չհանեց, ոչ մի ձայն չհանեց, նա լուր մնաց, և Աստված իր ողորմությամբ սկսեց գործել։ Վերջը, այս Հիսուսին վերցրեցին տարան թաղեցին գերեզմանի մեջ, Սատանան հրճվում է, չկա էլ, չկա, և ես կանանցից մի մասը ամաչեցին, ասին գնանք խունկ ծխենք Հիսուսի գերեզմանին, սրանք մեր եկեղեցին անվանում է յուղաբեր կանայք, և սրանք գնացին, սրանք գտան դատարկ գերեզմանը, մի հոգին էլ հիշում եք Մարիամը, տեսավ, որ Հիսուսը հարություն առեք, խոսեց հետը, սրանք առաքյալներ դարձան, Հիսուսը սրանց ասեց, գնացեք իմ աշակերտներին ասեք, սրանք եկան, ինչ էին ասում, Քրիստոս հարյավ իմ մեռելոց, սրանք էլ ասում էին, հա, նստեք, մենք կոֆեգը բերենք, հա, չայ կտանք ձեզ, հանգստացեք, ասում է, չէ, խելագարի տեղ դրեցին, ուրեմն է, չար է ես զորությունը տեսնելով, աստվածային մեծ զորությունը, սկսեց աշակերտների անհավատությամբ վարվել և հուսահատացնել հանրություն առած Քրիստոսին, բայց ինչ եղա, խայտառակություն, Աստված թույլ տվեց, որ Սատանան, Սատանայի ճտերը, Սատանայի ներգործած մարդիկ, Սատանայի որդիները Հիսուս Քրիստոսին տանջեն, չարչարեն, աշակերտներին խապեն, հուսահատեցնեն, բայց մյուս կողմից Հիսուսը մեռելներից հարություն առավ, Հիսուսը ես իր զորությունով ջարդեց ու փշրեց օսի գլուխը, մեր եղբայրներից մեկը կար, երբ որ գործ էինք անում, վայ, վայ, օձը, ու վազը մեր օձի հետևից, հենց օձ էր տեսնեմ, ես ուրստ են, գիտի, որ հետի գալու է իրանց մանի, խո չեր պախնեմ, դա ան երևակայելի բանա, ու ես մի անգամ իմ մոտ խպեց օձին, այդ գլուխը լխկեց, չեմ անտեսել եք, թե չէ,
Այդ համ լղկած գլուխն է շարժվում սատկելուց հետո։ Կտրեց էլի փոքեց։ Համ էլ ջանդակը աննդատ շարժվում է։ Ինքը տակարյուն է, մինչև արևի մտնել, այսինքն որոշ զովություն հայտնվել է։ Հիմա տեսնում ենք, որ խաչի միջոցով Քրիստոսը օձի գլուխը ջախջախեց։ Այսօր շատ բարդ վիճակում ենք հայտնվել մենք։ Ուրեմն Քրիստոսը ոչ միայն հարություն առավ, համբարձվեց, հիշում եք, համբարձումից 10 օր հետո Սուրբ Հոգին ուղարկեց, որը մեր մեջ է, մինչև այսօր, չէ՞։ Հիմա բարդությունը, այսօր մենք էլ կարողանում ենք Քրիստոսի սիրտը վիրավորել։ Հիշում եք ինչ ասում Հիսուսը, անհավատներ, ինչքան ժամանակ ձեզ հետ պտի լինեմ։ Ուրեմն մենք թերահավատություններ ունենք, մենք մտածում ենք, այ եթե այս ինչ հիվանդությունն է ներկլավանալ, բայց այդ ինչ հիվանդությունը դժվար թե լավանա, դա թերահավատություն է։ Այդ երեխայա մեծա, ով ա ստեղծել նրան, Աստված, Աստված էլ կարա սարքի, պատրաստի, դասավորի, կամ էլ կարող ենք աղոտք անել, իմանալ Աստծո կամքը և հանգիստ մեր տեղը վերանգնել ու ասել, փառք ես Տեր, հաջորդը, մենք ասում ենք, ես թույլ եմ, ես եմ, էն եմ, լավ է, որ թույլ ես, բախի չես Աստծուց ուժ զորությունը ստանում, ինքը մեռելներից հարություն առել, հիմա երկինքը Աստծո աչքովն է, ամեն վարկյան պատրաստ է մեզ ամեն տեսակ զորություն տալու, չէ՞, ինչի չենք բանանում, վերցնում են զորությունը։ Մենք վիրավորում ենք Հիսուսի սիրտը, սիրելիներ, պետք չէ, որ այսպես լինի։ Եթե այսօրվա քարոզը լսողները մի քիչ տեղաշարժեն իրենց մտքերը, իրենց գաղափարները, հասկանան, որ Հիսուսը խաչի վրա սատանայի գլուխը ջարդեց, և իրենք կարող են Աստծո զորությանը հաղորդ լինել Քրիստոսին հավատալով, մեր շատ-շատ հարցեր կլուծեն։ Նայեք այսօր մեր երկրի վիճակը, մի մարդ է եկել, ասում է, եկեք արդարություն անել, լավ չխայնացել են վրա, ասում է, լես սուրվը, ով է տեսես երկրի վրա արդարություն, վախենում են, խես վախում, ու վատն ինչ է, որ քրիստոնյաներն էլ չեն ուրախանում, ինչի համար գիտեք, ոտև մենք սենց սովոր ենք, մի բան ասեմ ու ավարտեմ, եվ որ ջրհեղեղը եղավ, Աստված տապանի դուռը բացեց, Նոյին ասում է, դուրս արի, ուշադիր լսեք ինչ ասում, դուրս արի դու, քո կինը, քո երեք երեխաները ու երեք հարսերը, չէ, ովքեր են դուրս գալի, ով հիշը, դուրս է գալի Նոյը, հետո իրա երեք տղեկը, հետո Նոյի կինը, հետո երեք տղաների կանայք, ինչի համար, որ գնաս ասես, աղբեր, բայ ես լսեցի Աստվածը տեց էր ասել, հան, մենք գիտես ինչ կասեն, աղբեր մենք տեց մտանք է, հա, մտար հիմա նախտես պա, Աստված կեզ բան ասում, առաջադրանք ա տալի, ասմա սեց արա, ինչի չենք լսում, օրինակ այն օրը էլի ես ինձ բռնացրի վատարարքի մեջ, աղոտքից ժամը չի, բայց Աստված ասեց Համլետ, այդ բանի համար հոգս ես անում, հենց հիմա աղոտք արա, ես մի քիչ ուշ աղոթեցի, ճիշտ աղոտքս երկարացրի, ասի տեղը հանեմ, բայց անհնազանդություն էր, ինչի չենք լսում, մի անհնազանդություն էլ ասեմ ու վերջացնենք, Աստված ասում է ուշադիր պահեք ձեզ, լավ պահեք ձեզ, սուրբ պահեք ձեզ, մեղքից բաժանված պահեք ձեզ, եթե դուք չներեք մարդկանց իրենց մեղքերը, ձեր երկնավոր հայրը, ձեր մեղքերը չի ներելու, ենք ասում ենք, բայց ես մեղա եմ եկ է, լավ ես արել,
Աստված չին ելելու։ Մեր կողքի մարդիկ շատ վատ բաներ են անում մեր հանդեպ։ Տգետ բաներ են անում։ Անհարմար բաներ են անում մեզ հետ։ Մենք պետք է կարանանք նրանց ներենք, որպեսզի մեր երկնավոր հայրն էր մեզ ների մեր մեղքերը։ Տերը թող օրհնի։ Աստծո խաղաղությունը, ողորմությունը, փրկությունը մեր բոլորի հետ թող լինի։ Ամեն։ Այս քարոզը, որ պատրաստվել եմ, շատ եմ ազդվել մեր կողմից Հիսուսի սիրտը վիրավորելու վրա։ Օրինակ, Համլետ ինչ երել է, Հիսուսը քեզ ասում է աղոթքարը, աղոթքարը ամեն ինչ թողել է։ Մենք շատ վատ բաներ ենք երբեմն անում։ Տերը թող մեզ դարձի գալու, բժշկվելու շնորհքը։ Մի ուրիշ դասն էլ, որ ես քարոզից սովորեցի, սա էր, որ մենք շատ անգամ սատանայից վախում ենք։ Մի վախի։ Հիսուսը ամեն անգամ, որ հայտնվում էր, ասում էր, մի վախեք, ես եմ Աստծո անունն էր, Յահվե անունն էր, Յեշուա, ասում է, ես այդ նույն Աստվածն եմ, տարբերություն չկա, ոտքի կանգնեք, թույլ ես, ավելի լավ է, որ թույլ ես, Աստծո զորություն խնդրի մեղքին, սատանային ու այս աշխարհին հաղթելու համար։ Տերը թող մեզ զորացնի, թող մեզ թուլացած ծնկները ամրացնի, մեր ձեռքերը բարձրացնելու Աստծուց ողորմություն ու շնորհք խնդրելու մեզ առաջնորդի, ամեն։